այդ սուվերենություն, իրավազորություն, իրավասություն եւ այլն նման բառակապակցությունները դրանք արհեստական կերպով օրակարգ վերված հարցեր են, քանզի երբեք ոչ մի պետություն է թվում Ադրբեջանը, երբեք Հայաստանի տարածքը եւ Հայաստանի սուվերենությունը չի դրել կասկածի տակ, բայց քանի որ Եվրոպական միությունը այսօր վարում է քաղաքականություն Հայաստանին փոկելու իր ավանդական դաշնակիցներից եւ տանելու անհայտ շատ վտանգավոր ուղղությամբ, որպեսզի սա քողարկվի եւ կարողանան այս ամենը հանգստանել, նշվում է, որ դա արվում է սուվերենության պահպանման համար Հայաստանի եւ իբր Հայաստանի սուվերենությունը կասկածի տակ է եւ վտանգված է պարզ է արդեն կողմից Մոսկվայի կողմից։ Սա արհեստական օրակարգ է, կեղծ օրակարգ, որ վերվեց է բանակցությունների դեպ դրված բանակցությունների սեղանին, որը քարոզչական նպատակներից բացի այլ բան իր հիմքում չունի։ Եվ տեսեք, երեք Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը հայտարարությամբ հանդես եկավ եւ հայտարարեց, որ Թուրքիան ցանկանում է, որ Զանգեզուրի միջանցքը իրականացվի այնպես, ինչպես ցանկանում է Ադրբեջանը։ Ըստ էության, իրենք խոսել են, քննարկումներ տարել են երկու գործընկերներով, ինչ ենք հասկանում այս առումով։ Ադրբեջանը բազմիցս կրկնել է, որ այդ միջանցքը նույն Զանգեզուրի միջանցքն է, անկախ նրանից Հայաստանը դա կոչում է թրիփ, թե այլ անունով։ Բայց Հայաստանից էլ հայտարարում են, որ ոչ, դա հիմնված է Հայաստանի սուվերենության, ինքնիշխանության վրա։ Այս հայտարարությունները ինչի մասին են։ Անընդհատ, երբ որ Ադրբեջանից հնչում է այն կարծիքը, որ դա նույնն է եւ Հայաստանից որևէ արձագանք սրան չկա, նշանակում է, որ թրիփը ուղղակի Զանգեզուրի միջանցքը այլ կերպ փաթեթավորված արդեն Հայաստանի հասարակությանը ներկայացնելու համար է եւ որպեսզի սա ավելի վստահություն ներշնչի, Միացյալ Նահանգների կողմից է սա ներկայացում, իբր Միացյալ Նահանգների մասնակցությամբ մի փաստաթուղթ, բայց բավական է նայել 3 ստորագրված 3 առաջորդ Արարատ Միրզոյան եւ Ռուբիոյի միջև ստորագրված այդ հայ-ամերիկյան կոնսորցիումի ստեղծման մասին պայմանագիրը, այնտեղ նախաբանում հստակ նշված է, որ կողմերի համար սա որևէ իրավական պարտավորություն չի ենթադրում։ Այսինքն այդ կոնսորցիումը մի օր կարող է այլևս չգործել ինչ-ինչ պատճառներով, բայց հնարավորություն տալ իրականացվելու իրականում Զանգեզուրի միջանցքի այն տարբերակին, որը որ բազմիցս առաջ է քաշում Ալիևը։ Այսինքն մենք այստեղ չենք տեսնում, որ դա նույն բանը չի, ավելին, մենք չենք տեսնում հնարավորություն մեկը մեկով այսպես փոխելու կամ Միացյալ Նահանգների ներկայացվածությունը գոնե ինչ-որ կերպ զսպելու Ադրբեջանի այս ագրեսիվ հայտարարություններով։ Սա ըստ էության Ֆիդանի կողմից այնինչ ասել է, դա նորություն չի։ Ալիևը դա ասում է 20 թվից եւ ինքը անընդհատ կրկնում է այս ամենը եւ Հայաստանից չստանալով որևէ հակադրանք սրան եւ որևէ այսպես հակառակ կարծիք, աստիճանավոր միջազգային հանրությանն էլ համոզում է, այդ թվում նաեւ Միացյալ Նահանգներին, որ Զանգեզուրի միջանցքը պետք է լինի այն պայմաններով, որով ես եմ ուզում։ Տեսեք, պարոն Բալասանյան, որպես խաղաղության, այսպես ասած, որ խաղաղությունը եկել է, այլևս խաղաղություն է, մեր 4 հայ գերիները ազատ արձակվեցին, Փաշինյանը 3 հակազդեց այն հայտարարություններին, թե իբր այդ 4-ը ազատ են արձակվել Հայաստանում պահվող 2 սիրիացի վարձկանների փոխարեն ու ասեց, որ սա բարի կամքի դրսևորում է, հա, Ալիևի բարի կամքն է։ Այս դեպքում հարց է առաջանում, բա ինչու, եթե բարի կամքի դրսևորում է, Բաքվում մնացած մյուս 20 գերիներին էլ ազատ չի արձակում Ալիևը, եթե խաղաղության դարաշրջանը բացվել է, չէ՞։ Շատ տրամաբանական հարց եք տալիս եւ այդ հարցը այսօր տալիս է Հայաստանում յուրաքանչյուր բանական մարդ։ Ավելի վատ, որ դա չի փոխանակում չի։ Իսկ մենք Սիրիայի հետ կապված ինչ ենք ստացել դրա դիմաց, եթե մենք բարի կամք ենք դրսևորել։ Իմիջիայլոց վերջերս բավականին մոդայիկ է դարձել Հայաստանը բոլորի նկատմամբ ինչ-որ բարի կամքեր է դրսևորում, դրա դիմաց չստանալով ոչինչ, բայց դրա փոխարեն տալով բոլոր խաղադրույքները եւ բոլոր խաղաքարտերը, ինչ-որ մեր ձեռքի տակ մենք ունենք։ Իսկ Ադրբեջանի կողմից 4 գերու ազատ արձակելը, այդ իմիջիայլոց 4 գերիներն էլ մեղադրվում են այն նույն մեղադրանքով, որով մեղադրվում են մյուս 20 գերիները։ Այդ դեպքում սա ավելի վատ է, նշանակում է, որ կարող ենք այսպես շատ վատ բան եմ ասում, բայց միգուցե եւ մենք այլևս մյուս 20 գերիների վերադարձի հարցը փակված համարենք եւ այլևս այդ մարդկանց չտեսնենք մեր երկրում
քանզի կապվածության մեջ են գնում Ալիևից եւ Ալիևը ինչ որ մի բանի դիմաց է անընդհատ փորձելու այսպես կոչված բարի կամք դրսևորել։ Չգիտեմ, ընտրությունների արդյունքները այսպես կլինեն, ինքը բարի կամք կդրսևորի։ Հայաստանը Արցախի հարցը վերջնականապես փակված կհամարի եւ Արցախ բարի համար Հայաստանում, չգիտեմ, օրինակ պայմանական եմ ասում, պատասխանատվություն կսահմանի, ուրեմն երկու գերիելված կթողի, ցեղասպանություն բարի եզրույթից կհրաժարվի, մի երկու գերիելված կթողի, այսինքն մենք ընկանք Ալիևի ծուղակը եւ այդ բարի կամքը դա շատ թանկ է վաճառվելու մեզ վրա եւ սա կարող է մեզ համար շատ թանկ այսպես արժենալ եւ հանգեցնել նաեւ մեր պետականության հետ կապված բավականին լուրջ խնդիրներ։